Դիվանագիտական հանճարներ մարդկության ամբողջ պատմության ընթացքում շատ են եղել։ Եվ եթե պայմանական Հայաստանի Հանրապետության իշխանությունները գոնե ուսումնասիրեին, թե ինչ դիվանագիտական ճանապարհներով են տարբեր շրջափուլերում տարբեր երկրների ղեկավարները փրկել իրենց երկրի ճակատագիրը և կառուցել ապագան, գուցե մենք շատ ավելի լավ վիճակում լինեինք, քան հիմա։ Եվ ձեզ հետ հիմա կցանկանամ կիսվել այդ հանճարներից մեկի, Otto von Bismarck-ի, Ֆրուսիայի վարչապետի հայտնի հերագդի մասին, MC հերագդի մասին, որի շրջանակներում ինքը խոշոր հաշվով ֆրանսիացիներին պարտադրեց արձակվել Գերմանիայի վրա, ինչից հետո Բիսմարկը կարողացավ ապահովել Գերմանիայի միասնությունը։ 1870 թվականի հուլիսյան շոկորներից մեկն էր, պատմում է դասակարը։ Եվրոպան թվում էր հանգիստ, բայց այդ հանգստության տակ թաքնված էր լարվածություն։ Otto von Bismarck-ը Պրուսիայի վարչապետ է, նստած էր իր աշխատասենյակում Բեռլինում, և նրա առջև սեղանին դրված էր մի թուղթ, որը շուտով պիտի փոխեր Եվրոպայի քաղաքական քարտեզը։ Հերագիրը ստացվել էր Էմս քաղաքից, որտեղ Պրուսիայի թագավոր Վիլհելմ I-ը հանգստանում էր։ Այն պարունակում էր տեղեկություններ Ֆրանսիայի դեսպանի հետ թագավորի հանդիպման մասին։ Բիսմարկը ուշադիր կարդաց հերագիրը, ապա վերցրեց գրիչը և սկսեց այն խմբագրել։ Նա զգուշորեն ջնջում էր որոշ բառեր, փոխարինում մյուսները, յուրաքանչյուր փոփոխություն կատարում էր մտածված, ասես նուրբ վիրահատություն լիներ դիվանագիտական առումով։ Վերջապես, երբ նա ավարտեց, հերագիրն արդեն բոլորովին այլ իմաստ ուներ։ Բիսմարկը հրապարակեց խմբագրված տարբերակը։ Նա գիտեր, որ այս քայլը կարող է հսկայական հետևանքներ ունենալ, բայց դա հենց այն էր, ինչին ինքը ձգտում էր։ Հերագիրը տարածվեց արագորեն, հասնելով մինչև Փարիզ։ Ֆրանսիայում հերագիրն ընկալվեց որպես վիրավորանք Ֆրանսիայի հասցեին։ Հասարակական կարծիքը բորբոքվեց և շուտով Ֆրանսիայի կառավարությունը հայտնվեց լրջագույն ճնշման տակ։ Նրանք պետք է արձագանքեին այս վիրավորանքին և գնային գործողությունների։ Մինչ Փարիզում աճում էր զայրույթը, Բիսմարկը հանգիստ սպասում էր Բեռլինում։ Նա գիտեր, որ իրադարձությունները կզարգանան իր նախատեսած ուղղությամբ, այն է, ֆրանսիացիները կպարտադրեն սեփական իշխանություններին հարձակվել Պրուսիայի ուղությամբ, և իրոք շուտով Ֆրանսիան պատերազմ հայտարարեց Պրուսիային։ Պատերազմը բռնկվեց, և գերմանական պետությունները, որոնք բաժան-բաժան էին այդ շրջանում, միավորվեցին Պրուսիայի շուրջ։ Բիսմարկի պլանն աշխատում էր։ Պրուսիան հաղթեց պատերազմում, և այդ հաղթանակը դարձավ վերջին քայլը Գերմանիայի վերամիավորման ճանապարհին, ասել է թե Բիսմարկը արտաքին թշնամու կերպարը ձևավորելով իդեմ Ֆրանսիայի միավորեց գերմանական պետությունները և այն դարձրեց մեկ պետություն։ MC հերագիրը դարձավ պատմության մեջ դիվանագիտական վարպետության փայլուն օրինակ, այն ցույց տվեց, թե ինչպես կարելի է փոքր փոփոխությունների միջոցով, այն է թեթև խմբագրումներով, մեծ ազդեցություն ունենալ պատմության ամբողջ ընթացքի վրա։ Բիսմարկի այս քայլը ոչ միայն հանգեցրեց Գերմանիայի վերամիավորմանը, այլև վերաձևեց Եվրոպայի քաղաքական լանդշաֆտը տասնամյակներ առաջ։ Դե դրանից հետո առաջին ու երկրորդ համաշխարհային պատերազմների մասին չպատմեմ, ահագին բան գիտեք։ Այսպիսով, մի փոքրիկ հերագիրը, որը ծնվել էր Էմսում և վերաձևակերպվել էր Բեռլինում, փոխեց Եվրոպայի ճակատագիրը, այդ թվում Գերմանիայի։ Դա ապացուցեց, որ երբեմն պատմությունը կերտվում է ոչ թե մարտադաշտում, այլ գրասենյակներում, որտեղ դիվանագետները կամ քաղաքական գործիչները իրենց մտքի հանճարը օգտագործելով նախանշում են իրենց պետության ընթացքը, գուցե մոտակա դարի կամ հազարամյակի համար։ Այսպիսին են լինում դիվանագետները և քաղաքական գործիչները։ Մնացած դատողությունները ձեզ, ես Դավիթ եմ, Վաղագնի որդին, իմաստություն բոլորիս։